Ադրուտի շրջանի խծաբերդի մարտական դիրքերում գերեվարված շիրակցի զինվորականների ծնողներն ու հարազատները արդեն երրորդ օրն է ոչ մի հստակ պատասխան չեն ստանում, թե երբ կվերադարձվեն իրենց որդիները կամ ինչ վիճակում են նրանք հիմա։ Այսօր կրկին այլ ելք չտեսնելով իրենց բողոքը տեղ հասցնելու համար տարբեր հատվածներում փակել էին Գյումրի, Երևան, Գյումրի, Բավրամ այրուղիները։ Հարազատներն ասում էին, որ իրենք որևէ քաղաքական պահանջ չունեն, միայն պահանջում են իրենց գերեվարված երեխաների արագ վերադարձը։ Մեր ախպերների, մեր ընկերների համար ենք եկել, ժողովուրդ ջան։ Մենք չենք եկել քաղաքականությունը մզվաղենք։ Մեր ախպերները գնացին Հավայ, ընկանք երի ժողովուրդ։ Երեխեք եք ուզում։ Ո՞ւմ համար։ Դուք որ համայնքից եք։ Ազատան համայնքից է։ Որևէ նոր ինֆորմացիա։ Նոր ինֆորմացիա չկա։ Սաղտաները նստած են տակ, ու թողնիկ ծենդ է։ Կապ չունի։ Ես տվել եմ։ Ձեզի 4 օր արդեն իրեք։ Երեք երեխուն տվել։ Տեղեկություն ձեզի։ Մենք ոչտի գոլ գիտենք։ Ոչ մեկ էլ գիտեն, ոչ Հարությունյան գիտեն, ոչ մյուս է գիտեն, մեզի պետք է մեր երեխեքը, ուրիշ բան պետք է, երեխեք են, չի են գա, իրան ցանկությամբ են ածի, ուրտեղ են երեխեքը։ Եսի սարկաձեր, սարկաձեր ու տարան, ինչ գերի տարան, թե ծին օր ընդեղ, ինչ խոր տարը հասնել են, գերի մեզ մենք խարջ են, գերի են, պերեն, սյո, հապուկ վարձ Հետ կան լավ ցուցարար են, աշխատում են։ Միլիցեն ով է, բնի տուն է։ Հավաքվի։ Չիդեմ առավոտ շուտ։ Չէ, երեխու վերայից դաշված կա։ Այսինքն երեխեն չկա, չոր դաշված կզեն։ Խայդարակ վիճակ է, շատ խայդարակ վիճակ։ Թող կանցեն երեխեքի, երեխեքի հիշադակը։ Երևան քաղաքում ցույցեր կազմակերպենք։ Մուզիկայով երթեր կենեն։ Դուք դպես քարգեք մեր տեղի հիշադակը։ Պես չեն հարգե մեր տեղի հիշատակը։ Ամեն մարդ իր աթորի կարիվը կենե ժողովուրդ։ Մենք եկել ենք մեր ախպերերի կարիվը կենենք, իրանք ընդեղ իրանց աթորի կարիվը կենեն։ Ինչ եք դիմանա։ Էսի ճիշտ չէ։ Էս հարցին հեշտ դուր չի վերաբերին մանգուկա։ Իրանք աթոր մանգուկան։ Ոստիկանության ներկայացուցիչը հավաքվածներին հորդորում էր ճանապարհը բացել ու գնալ մարզպետարան ներկայացնելու գերեվարվածների մասին անձնական տվյալներն ու սպասել մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպմանը։ Հարազատներն էլ պահանջում էին, որ իրավասու որևէ մեկը գա ու ասի, թե ինչու հրադադարի մասին Եռակոմ հայտարարության ստորագրումից մեկ ամիս անց իրենց երեխաները գերեվարվեցին։ Ես ճամպա փակելը արդյունք տեսել ենք ախպերս։ Մենք արդյունք տեսել ենք ես ճամպա փակելով ու պետք է փակենք ախպերս։ Եղբայրես, ես ասում եմ, ծնողներին ասվել է, չէ՞, մարզպետարան ինչի՞ ժամը հավատալի։ Կրասե 2 օր հետո, 3 օր հետո ձեր գերիները գուկան, հարց չկա, ճամպեն կբացվի, միջև տվյալ մարդը պես չգա, ճամպեն չի բացվի, ախպերս։ Էսի 7 օր է, դուք հեշ մեկը չիդեք ծնողները ինչ ապրումներ գտանին, հեշ մեկը։ Պատկան մարմինները դրսակավախոս են երեք կառավարության նիստում փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտնել էր, թե գերեվարվածների տվյալները դեռ ճշտվում են, ու այդ նպատակով Արցախ է մեկնել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Դրանից մեկ օր առաջ Արցախի պաշտպանության բանակը հայտարարել էր, որ խծաբերդ հին թաղեր հատվածում անհայտ է մնում 73 մարդու ճակատագիր, երեք ուշ երեկոյան են տեղեկացրին, որ պաշտպանության բանակին է փոխանցվել նույն հատվածի դիրքերի տարածքում հայտնաբերված 9 հայ զինծառայողի մարմին։ Զոհվածների անունները մինչ այս պահը չեն հայտարարել։ Պաշտոնյաներից պատասխան պահանջող շիրակցիները այսօր մի քանի ժամ փակ պահեցին ճանապարհները։ Ժամը 16-ին հավաքվեցին մարզպետարանում մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի և Եվրադատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի հետ դեռ փակ հանդիպման համար։ Մինչ ծնողների հետ հանդիպել, Արման Թաթոյանը որոշ հարցերի պատասխանեց։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի իրավասությանը ինչ որ վերաբերում է, մենք բոլոր տվյալները ուսումնասիրում ենք, նորից կրկնում եմ, այն ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին։ Ըստ պահին թվային տվյալներում եք, թե հրապարակման ենթակա չեն դրա։ Թվային տվյալների առաջնային աղբյուրը մարդու իրավունքների պաշտպանը չէ։ Մարդու իրավունքների պաշտպանն իրականացնում է հավաքագրում տարբեր աղբյուրներից։ Թվային տվյալների համար կա կոնկրետ պատասխանատու մարմին, ու առհասարակ այս երկրում կան պատասխանատու մարմիններ, ամեն մեկը ունի իր գործը, եւ այդ մարմինները յուրաքանչյուրը պարտավոր է իր գործը կատարել այնպես,
որպեսզի նման հարցեր չառաջանան։ Հիմա չնայած դրան մենք առավելագույն հնարավորություններով ամեն դեպքում աշխատում ենք։ Ճիշտ չէ, հարցեր կան, որ հրապարակել ճիշտ չէ մեր կողմից։ Դրա համար ամեն դեպքում մենք մեր քաղաքացիների հետ կաշխատենք։ Խցաբերդից գերեվարվածներից 5-ի գործն արդեն ուղարկվել է Եվրադատարան։ Այսօր Մարսպետանում ամբողջացվել է ողջ փաթեթը, որ կրկին ուղարկվելու է Ստրասբուրգյան դատարան, նշեց Շիրակի Մարսպետ Տիգրան Պետրոսյանը։ Մենք հավաքագրել ենք տեղեկատվություն եւ ստույցան բոլոր իմաստով այդ փաթեթները ներկայացվում են, բոլոր իմաստով ներկայացվում են, այս բանը տեխնիկապես 1 թե 2 սեպակասում, բայց ինչեւ Երևան հասնեն մենք ամբողջությամբ։ Մենք Երևան էին ներկայացրել, այնպես որ բացականի։ Ուրեմն բացակա չունենք։ Մարսպետը տեղեկացրեց, որ առաջիկա օրերին կկազմակերպվի նաև գերեվարվածների հարազատների հանդիպումը պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ։